Ողջույն, Հրապարակի զրուցակիցն է Հայաքվե վարչության անդամ Հրայր Կամենդատյանը։ Բարև ձեզ, պարոն Կամենդատյան։ Պարոն Կամենդատյան, վերջին մի քանի ամիսներին ձեր ուժը խոսում էր թոշակների բարձրացումից։ Այ հայտարարեցին իշխանությունները մեկ ամիս առաջ, որ մինչև 10,000 դրամ բարձրացնում են թոշակները։ Հիմա մի կողմ թողնենք, սա ընտրակաշառք է, ընտրակաշառք չի։ Շատ տնտեսագետներ պնդում են, որ ընդամենը մի քանի ամիս հետո դժվարություն են ունենալու վճարելու թոշակները, կամ այլ հարկեր պիտի շատ բարձրացնեն, կամ չվճարեն։ Ձեր կանխատեսումները ինչպիսին են այս մասով։ Դե, բյուջետային պլանավորման մասին եթե զրուցում ենք, նախ պետք է խոստովանենք, որ ռեսուրսներ ամեն դեպքում իշխանությունների մոտ կամ ավելի շուտ, ավելի կոնցեպտուալ կառավարության մոտ այդ ռեսուրսները կան։ Դեֆոլտ էս իմաստով չի լինելու, որովհետև ներկա կառավարությունը բավականին խորամանկ մարդկանցով է լցված, նրանք հասկանում են, որ սոցիալական բնագավառում դեֆոլտը պարզապես բարձրացնելու է հանրային բողոքի ոչ թե ալիք, այլ ցունամի է դառնալու, միանգամից կառավարությունը սրբելու են։ Ընտրված լինեն, ընտրված չլինեն, կսրբեն։ Սոցիալական բնագավառում ոչ ոք օյունբազությունների ռիսկ չունի։ Ամեն ինչ կկրճատեն։ Նույնիսկ իրենց պարգևավճարները կկրճատեն, որովհետև հասկանում են, որ առնվազն կես միլիոն մարդու եթե նորից այդ դնեն այդ խաբկանքի մեջ, եւ մարդիկ համոզվում են, որ նույնիսկ այդ չնչին գումարները, այս խաբեբաները չեն ուզում վճարեն, նրանց չեմ նախանձում։ Հիմա վերադառնանք այդ թեմային, թե իսկապես հնարավոր է նման բան, թե ոչ։ Հնարավորություն կարծում եմ չկա։ Այս պահին պետք է ռեալ լինենք։ Այսինքն, ըստ ձեր կանխատեսումների, շարունակական այդ 5-ից 10,000 դրամները վճարելու են առանց խնդիր, այլ հարկերի բարձրացում մոտակա ամիսներին։ Հարկերի բարձրացում եւս չի լինելու։ Այդ տնտեսագետ կոչեցյալները, քանի որ Հայաստանում օրական մի քանի հարյուր տնտեսագետ է թողարկվում, սենց ասեմ, օրական։ Դրանց զգալի մասը ոչ տնտեսագիտության հետ կապ ունեն, ոչ սոցիալական բնագավառի հետ կապ ունեն։ Էլ չեմ ասում, չեն իմանում, որ կանխատեսումները դրանք լավ զբաղմունք չեն, մանավանդ թվերի աշխարհում։ Հիմա հարկերի բարձրացում չի լինելու։ Ով որ աղաղակում է, որ հարկերի բարձրացում կլինի, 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 ստում է, չի տիրապետում թեմային։ Պարոն Կամենդատյան, տեսեք, իմ հաջորդ հարցը։ Հայաքվեն խոսում էր թոշակների բարձրացումից, բայց մինչև 50%։ Այո։ Սա արդեն բավականին լուրջ գումար է, թե առանձին մի թոշակառուի մասով, այսինքն, թե ընդհանրապես որ վերցնենք ձեր ասած 500,000-ին մոտ թիվը թոշակառուների։ Որտեղից էր Հայաքվեն այդ Մի օրինակ բերեմ, ես հասկացա ձեր մտահոգությունը։ Որքանով է իրատեսական։ Ես հասկացա ձեր մտահոգությունը, մի օրինակ եմ ցանկանում ընդամենը բերել։ 18 թվականին եւ 25 թվականին մենք ունենք ստատիկ, այսպես ասած, արդեն 18 թվականում քարացած տվյալներ եւ 25 թվականին արդեն մշակվող տվյալներ։ Եթե այս տարիների համեմատությունը վերցնում ենք, օրինակ, կա ռեպրեսիվ ապարատի ֆինանսավորում բյուջետային։ Դրա մեջ մտնում են զանազան դատարանները, զանազան քննչականները, զանազան տարբեր գույների, տարբեր երանգների, ենթադրենք, ռեպրեսիվ այլ մարմիններ, քննիչներ, եսիմ ինչեր, պարեկներ, ջրային պարեկներ, օդային պարեկներ, ստորջրյա պարեկներ, ես չեմ հասկանում, բազմաթիվ, այս ամբողջը 18 թվականին նրանց պահելու, տեխնիկական պահելու, դրանց աշխատավարձ տալու, տեխնիկապես հագեցնելու ամբողջ գումարը մոտավորապես 30 միլիարդ դրամի կարգի էր։ 25 թվականին այդ գումարը կազմում է 110 միլիարդի կարգի։ Մենք 80 միլիարդ դրամ, այն նույնիսկ մի փոքրիկ երեխայի կարելի է տալ մի հատ մկրատ, այդ դրանց այդ բյուջետային այդ ամբողջ հատկացումները հանգիստ կտրտել, հանգիստ կտրտել այդ անձնավորություններին, ովքեր որ իրական միջին աշխատավարձից բարձր աշխատավարձը 1.5, 2 անգամ ստանում, այդ մարդկանց ուղարկել ոչ թե ակտիվ հանգստի, այլ նրանց ուղարկել այլ ակտիվ աշխատանքի ժողովրդական տնտեսության տարբեր բնագավառ։ Միայն 80-90 միլիարդ դրամ այդտեղ կա։ Միայն հաջորդ հարցը, բա այն մնացած գումարը որտեղից։ Մնացած գումարը պարգևավճարներ։ Այս պարգևավճարները շքերթը որ շարունակվում է, սա գիտեք ինչ է, սա խայտառակություն է։ Սա խայտառակություն է, ընդ որում խայտառակություն եւ սոցիալապես անդունդը, որ ստեղծվել է ժողովրդի, կոնկրետ թոշակառուների եւ իբր թե պետական ծառայողների միջեւ, եւ միևնույն ժամանակ պետական համակարգում աշխատողների, ենթադրենք շարքային կամ միջին օղակի, որոնք իրականացնում են աշխատանքի, ենթադրենք նախարարության 80%-ը առնվազը, եւ վերևի այդ էլիտա կոչված, ենթադրենք, պարազիտների կարող եմ ասել, որովհետեւ բան չեն անում։ Այս ամբողջը որ հաշվում ենք, այդ պարգևավճարները, այստեղ մոտավորապես 15 միլիարդ էլ այստեղ կա։ Հիմա ուրիշ հարցի մոտենանք, մոտենանք ենթադրենք արտաքին պարտքի սպասարկմանը եւ ներքին պարտքի սպասարկմանը։ Ներքին պարտքը այսօր սպասարկվում է պետական գանձապետական պահառուների միջոցով եւ պարտատոմսերի շուկայով։ Պարտատոմսայի շուկայում կան առանձին կուպոնային արդեն պարտատոմսեր, մոտավորապես 12-13% են ձգում։ Այն դեպքում, երբ գոնե 10 տարեք, 10 տարվա տևողությամբ պարտատոմսեր միջազգային կարող ենք մենք թողարկել, որոնք կարող են լինել 4.5-5%։ Տարբերությունը, այդ 7%-ը դուք պատկերացրեք միլիարդավոր դոլարների մեջ։ Հիմա եթե արտաքին պարտքի կատարվի վերաձևակերպում, վերաձևակերպում, Հայաստանը հանգիստ, սա եթե մի խոշոր տնտեսություն դիտարկենք, չէ, Հայաստանը կարող էր, չէ, նույն շուկաներից ներգրավել ավելի էժան պարտատոմսեր, թողարկել եւ ֆինանսները ներգրավել, դրանով փակել, ենթադրենք, Հայաստանի Հանրապետություն ներքին պարտքը ձևավորված, որը որ անաշխատ կերպով բանկերն են ստանում։ Դա մի առանձին թեմա է, այդ ֆինանսական բանկային կառավարության մեջ լոբինգը։ Այս միայն այս տարբերության վրա 25-30 միլիարդ դրամ կարելի է նորից բերել։ Բազմաթիվ բնագավառներ կան, բազմաթիվ բնագավառներ, ամեն բնագավառներում եթե լինի իրական տնտեսվարողի եւ տնտեսության եւ ջանասեր, եւ լրջմիտ ղեկավարի միտք լինի եւ գործողությունների լիազորություն լինի, կարելի է այս թոշակառուների թոշակը ոչ թե 50%-ով բարձրացնել, կարելի է 70, 80%-ով բարձրացնել, ընդ որում դա սոցիալական կամ պոպուլիստական միտք էլ չի, որովհետեւ այստեղ մի խնդիր էլ կա։ Տնտեսությունը աճում է, լավ, վատ տնտեսությունը աճում է, եւ եթե տնտեսության մեջ զարգացման ընկալվեն այլ մոդելներ, առավել ինտենսիվ, ոչ թե էքստենսիվ, ոչ թե հորիզոնական, այլ խորքային, երբ որ այս ամենը ինչև ներգրավվի եւ տնտեսության մեջ բազմաթիվ նոր ճյուղեր կան, համաշխարհային տնտեսության մեջ տրենդեր կան, եթե մենք դրանք սահմանակից նույնիսկ չլինենք, բայց փորձենք այստեղ մեր, ենթադրենք, ձեռքը, մեր միտքը, մեր աշխատանքը օգտագործել, հաջողություններ կլինեն։ Այդ 40-50 հազար դրամանոց թոշակը խայտառակություն է, պարզապես ասում եմ։ Շատ լավ։ Տեսեք, պարոն Կամենդատյան, թոշակների մասով հասկացանք ձեր բացատրությունը։ Այ իսկ ինչ այլ ծրագրեր կան, ինչ ծրագրեր եք դուք առաջարկում, ինչ կետեր ունեք ձեր ծրագրում, որոնք ընտրողին կմոտիվացնեն, համառոտ մի քանի կետ, կմոտիվացնեն իրենց քվեն ձեզ տալու։ Շատ լավ։ Մենք ունենք երկու կոմպոնենտ։ Երկու կոմպոնենտ, որտեղ որ սոցիալական եւ տնտեսական քաղաքականության ծիրերը իրար հետ համընկնում են։ Տնտեսական քաղաքականության մեջ նորից կրկնում եմ, որ հարկերի բարձրացում մենք էլ չենք նախատեսում, բայց խնդիր կա, խնդիր կա նոր տեխնոլոգիաների եւ նոր տնտեսական մոդելի։ Այս խնդիրները, գիտեք ոնց է, դա կարելի է քննարկել մասնագետների հետ։ Սոցիալական բնագավառը, որը մարդիկ ավելի հեշտ են ընկալում, չէ, բնական, որ ոչ բոլորն են տնտեսագետներ կամ ֆինանսիստներ, ավելի հեշտ է սոցիալական բնագավառը, օրինակ մի քանի ծրագիր ունենք։ Առաջի ծրագիրը, ենթադրենք, սկրինինգային հետազոտությունները։ Սկրինինգային հետազոտություն համապատասխան խոշոր ավտոմեքենաներ կան։ Այդ ավտոմեքենաները պետք է գնան մարզերը, մարդկանց պարտադիր սկրինինգային հետազոտության ենթարկեն տարեկան գոնե մեկ անգամ։ 10 մարզի համար 10 խոշոր մեքենա պետք է, մոտավորապես 250-300 հազար դոլար արժե։ Դա բժշկության մասով։ Դա բժշկության մասով։ Հաջորդը մեծահասակների հետ, տարեցների հետ կապված։ Տարեցների համար Հանրային տրանսպորտը պետք է լինի անվճար, բացարձակ։ Հավաքագրման այն խայտառակ վիճակը, որ հիմա կա, որովհետև հավաքագրում չկա հիմա, մոռացել են։ Հավաքագրման տոկոսների մասին մի ժամանակ, հիշում եք, աղաղակում էին ամեն օր այսքան, այնքան, հիմա դա չկա, որովհետև հավաքագրում չկա։ Չկա։ Եթե հավաքագրում չկա, ծերերը ինչու պիտի վճարեն։ Սկսենք այդտեղից։ Երրորդը, մենք առաջարկում ենք, մի նոր հետաքրքիր մոդել ենք մտածել, որը որ ժողովրդին շատ է պետք։ Դա պրոտեզավորումն է։ Ամեն երկրորդ տարեցը ունի պրոտեզի խնդիր։ Բժշկության, այդ առողջության համապարփակ իբր թե ապահովագրության ցանկի մեջ ստոմատոլոգիա չկա։ Չկա, պրոտեզավորում չկա, ստոմատոլոգիա չկա։ Այս մարդիկ մոռացել են, որ մոտավորապես 250 հազար քաղաքացի պարզապես ատամնաշարժ չունի։ Իսկ ատամնաշարժ չունենալը բերելու է ինչի՞, բերելու է գաստրիտների, աղեսնամուքսային տրակտի հիվանդություն։ Հիմա մենք մի հատ այդ ծրագիրն ենք բերել, այդ ծրագրով այս մարդկանց 130, 140 հազար դրամի վաուչեր ենք տալու, ճիշտ է։ Վաուչերը կտան, քաղաքացին կգնա համապատասխան պոլիկլինիկաներում, մասնավոր, ոչ պետական, կգնա, իրեն վաուչեր կներկայացնի, իր ծառայությունը կստանա, դրանից լավ Տեսեք, բան։ Պարոն Կամենդատյան, բժշկության մասով եք խոսում ու նորից խոսեցինք տարեցների մասով, փորձեմ լրացնել իմ հարցը։ Այդ թոշակների հետ կապված մենք բավարարում ենք, եթե դուք իշխանության գաք, բավարարում եք մի մեծ սեգմենտի տարեցների, թոշակառուների։ Այ իսկ ավելի երիտասարդների մասով, ինձ դա էր հետաքրքիր, Երիտասարդների օրինակ, մասով, ինչ ենք առաջարկում։ Երիտասարդների մասով առաջնահերթ իրականացնելու ենք բարձրագույն ուսումնական կրթության անվճար դարձնելու ծրագիրը։ Մոտավորապես 68 հազար երիտասարդ սովորում է մագիստրատուրայում, ասպիրանտուրայում եւ բակալավրիատում սովորում են, մոտավորապես 58 հազար հոգի, այդտեղից առանձին շերտավորումով տարեկան վճարը կազմում է մոտավորապես 550-ից 600 հազար դրամ։ Անվճար ենք դարձնելու բուհական կրթությունը։ Գումարը մոտավորապես 33 միլիարդ դրամ է լինելու։ Այդ 33 միլիարդ դրամը, բայց գիտեք ոնց է, 3-4 տարվա ընթացքից հետո մենք ունենալու ենք իրապես մասնագետ, որը ինովացիոն տեխնոլոգիաներին տիրապետելու է։ Չսովորող մարդն էլ առաջին իսկ սեմեստրից հետո լքելու է ինստիտուտը։ Քննությունները լինելու են այլտեղ, կենտրոնացված։ Ինստիտուտը, որ հիմա շահագրգռված է, որ ինստիտուտի ղեկավարությունը, որպեսզի չսովորող մարդուն պահի, պարզապես գումար որ նրանց ստանա, չէ՞, այս տարբերակը լրիվ կորելու է, լրիվ կորելու է։ Այս երիտասարդության համար երկրորդ խնդիրը, օրինակ, որ մենք ուզում ենք իրականացնենք, դա ուսանողական տանիքն է։ Մարզերից, չէ, չեմ ասում մարզ, Երևանում էլ բազմաթիվ երիտասարդներ կան, որ կեցության խնդիր են ունեն, վարձով են ապրում։ Երևանը թանկարժեք է, չէ, վարձի իմաստով, այս երիտասարդը ինչ անի։ Այս երիտասարդը ուսման վարձը կամ իր ընտանիքը այդ կեցության վարձը, երբ որ հավաքի, մի կլոր գումար է դառնում, կամ գնում են վարկերի տակ են այս մարդիկ կքում, կամ էլ ինչ են անում, սկսում է երիտասարդը գիշերը գնալ ինչ որ սպասարկման ոլորտում աշխատել։ Սպասարկման ոլորտում աշխատող երիտասարդը մասնագետ չի դառնում։ Ես ձեզ անկեղծ ասեմ։ Այսինքն ուսանողական Այո, ուսանողական կամպուսներ են կառուցելու, ուսանողական հանրակացարաններ են կառուցելու, այս ուսանողական զանգվածը փողի մասին չպիտի մտածի։ Փողի, կեցության մասին չպիտի մտածի, նա պետք է մտածի միայն ուսման համար եւ միայն հաջող, ընդհանրենք, այդ գիտելիքների ձեռքբերման համար։ Լիքը հարցեր, մոտ 87 կետից բաղկացած մենք սոցիալական ծրագիր ենք հաստատել, եւ մենք հանրայնացնում ենք անդադար դրա վերաբերյալ ու համարյա թե ժողովրդագրական իմաստով բոլոր խավերին, բոլոր շերտերին անդրադառնում ենք։ Զինվորականների հետ ունենք ծրագիր, հստակ ծրագիր է զինվորականների հետ կապված, երեխաների հետ կապված, մսուրներով, մանկապարտեզներով ապահովման խնդիր կա այստեղ։ Այս ամենը պիտի լուծենք։ Դպրոցականին ենթադրենք թվային միջավայրից, որ այսօր բարենպաստ չէ, որտեղ թվային միջավայրը այսօր երեխային տալու բան չունի, նա բերում է միայն զանազան այլանդակություններ, աղանդներ, մեծահասակների համար, մեծահասակների հետ ոչ պատճառաբանված շփումներ, սենց ասեմ, այս ամեն ինչը պիտի կարգավորենք։ Սոցիալական ցանց երեխան առանց ծնողի գիտության, հատուկ տես ֆունկցիաներ կան հեռախոսների մեջ, չէ՞, չպիտի մտնի։ Մենք այդ ձև չենք անելու։ Մենք համապատասխան աշխատանքներ կներկայացնենք, իրականացնենք տեխնիկական, 14 տարեկանից ցածր երեխան սոցիալական ցանց չպիտի մտնի։ Բացարձակ չմտնի։ Դրանից զատ երեխաների տարեցների հետ կապված, օրինակ, թանգարանային հասանելիություն պիտի ապահովենք։ Ծերը, երիտասարդը կամ երեխան պետք է այդ թանգարանները այցելելու համար գումար չվճարեն։ Պարզապես գումար չպիտի վճարեն։ Էլ չեմ ասում, որ հավաքածուները պետք է ամբողջովին թվայնացվեն եւ դպրոցական միջավայրում դասերի ընթացքում այս ամեն ինչը հնարավորություն ստանան, որպեսզի օգտագործեն։ Այդ ծրագիրը այն կարգի բազմաժանր է, շատ հաճախ ես էլ եմ շփոթվում, որովհետեւ բավականին բազմաժանր է, բավականին մեծ է, ծավալուն է, բայց պետք է հաստատական կերպով դա ներկայացնենք եւ հանրությանը, եւ միևնույն ժամանակ պատրաստենք մեխանիզմներ, մենք արդեն մեր մոտ մշակած ունենք։ Ինչ է նշանակում մեխանիզմը։ Մեխանիզմը նշանակում է, որ դատարկ խոսքերից այն կողմը արդեն աշխատանք է գնում, որտեղ շատերը կան, ձեր ասած նույն տնտեսագետներ կան, չէ՞, այս զրուցում են, խոսում են, ասում են, մի բան անում են, երբ որ ասում ես, եղբայր, բա ոնց ենք անելու, առաջին թուղթը, ոնց է այդ առաջին թուղթը գրվելու, ինքը դա արդեն դադարում է, միակ հնարավորությունը ընդհանրապես հեռանալն է դառնում։ Շատ լավ, պարոն Կամդատյան, այս թեժ նախընտրական շրջանում, հա, հեռուստադիտողին հետաքրքրող հարցերից մեկը, վերջերս Հայաքվեն դաշինք կազմեց Արման Թաթոյանի գլխավորած միասնության թևերի հետ, խոսակցություններ են պտտվում, որ տարաձայնություններ կան դաշինքում։ Արդյոք դաշինքը դադարել է գոյություն ունենալուց, եթե չէ, բայց կան տարաձայնություններ, արդյոք ցուցակի հետ կապված են, ցուցակների հետ կապված քննարկումներ, տարաձայնություններ են։ Ճիշտն ասած, ես վարչության անդամ եմ, այդ բոլոր հարցերի քննարկման ժամանակ, չէ, եթե հարցեր կան, ես ներկա եմ լինում։ Ես ներկա եմ լինում բացարձակ։ Չկա վարչության մեկ նիստ, որին ես ներկա չեմ եղել։ Վերջին ենթադրենք 3 տարիներին, չէ, 2 տարիներին, 2 տարիներին։ Կարծում եմ այդ դուք ճիշտ ասացիք, պտտվող խոսակցությունները։ Ցանկացած բան, որ պտտվում է, չէ՞։ Տարաձայնություններ չկան։ Իսկ տարաձայնություններ չեմ տեսնում։ Սիներգիա կա։ Խնդիրը գիտեք որտեղ է։ Եթե իհարկե այդպիսի տարաձայնություն ենթադրենք մտածածին են կամ ոչ մտածածին են կամ կան կամ չկան, խնդիրը նա է, որ հանրության մեջ կա որոշակի ձևավորված համակրանք կոնցեպտուալ լուծումների շուրջը։ Օրինակ մենք դիտում ենք, չէ, կա ընդդիմադիր ինչ որ մի այլ բևեռ ձախ կողմում, աջ կողմում կա այլ բևեռ։ Այս կողմը կա։ Ես նախընտրում եմ, որպեսզի այդ բևեռները լինեն որոշակի ցանց, այսպես ասած, օգնող ցանց։ Օրինակ, ինչ որ մեկը եթե ցանկանում է գնալ դեպի ընդհանրական ընդդիմադիր դաշտ, հնարավորություն ունի ձախերի հետ էլ ծանոթանա, աջերի հետ էլ ծանոթանա, որովհետև այս դաշտը բազմաժանր է, այս դաշտի մեջ կա բազմաթիվ մասնակիցներ եւ նրանց լուծումները, նրանց առաջադրված ծրագրերը շատ հաճախ իրար հակասում են։ Կարևոր թեման նա է, որ ընդդիմադիր ցանկացած կազմավորում, ցանկացած միավորում, ցանկացած դաշինք, ցանկացած նտակ փոքր խումբ իր ամեն ռեսուրսը, այն ամենապահանջված ռեսուրսը, նույնիսկ անհնարինության մեջ գտնվող, ասենց ասեմ, ռեսուրսը պետք է օգտագործի, որպեսզի ներկա հանցագործ իշխանություններին հեռացնենք։ Այսինքն անհրաժեշտ սիներգիան կա, մինչև վերջ միասին, հա, Ես ձեզ ասեմ անկեղծ, 3 օր առաջ, հա, 3 օր առաջ Վանաձորում գրասենյակ էինք բացում, միասնության թևերի անձնակազմը, մոտավորապես մի 30-40 հոգի մեր հյուրն ա եղել։ Ամբողջ օրը այս մարդկանց հետ քաղաքական զրույցներ ենք ունեցել, իրար հյուրասիրել ենք, ընկերություն ենք հաստատել, բազմաբոնդակ։ Հաջորդ օրը նորից միասնության թևերից բազմաթիվ ընկերների հետ քաղաքում ենք հանդիպել, մենք ոչ հեռու գրասենյակ ունենք այստեղից։ Այդտեղ հանդիպել ենք, էլի նույն զրույցները, քննարկումները, որովհետև բավականին կոնցեպտուալ պատրաստված թիմը, տնտեսագիտական, քաղաքատնտեսական, ընդհանրապես հանրային թեմաների մեջ ընկալման խորություն ունեցող թիմեր են, այս իմաստով կարծում եմ այդ զրույցների բաներն այդ Շատ լավ, էլ ուշադրություն դարձրել։ Նախընտրական տրամաբանության մեջ մեր կարևոր թեման բոլորիս հունիսի 8-ի ընտրություններն են։ Այ գանք այդ կարևոր թեմային, շարունակենք։ Այս նախընտրական տրամաբանության մեջ, տեսեք, ընդդիմադիր բլոկներից փաստացի խոշոր բլոկ կա Ուժեղ Հայաստան են ձևավորում ու կարծես ներառողական են բավականին, ակտիվ բանակցությունների մեջ են ավելի փոքր, բայց պոտենցիալ ունեցող այլ ուժերի հետ։ Առաջարկ ստացել եք Ուժեղ Հայաստանից։ Ես ձեզ մի հետաքրքիր բան ասեմ իմ անձը նկարագրելու համար, երբեք, երբեք տենց առաջարկների հետևից ոչ գնացել եմ, ոչ Ես ներողություն, ուժը նկատի ունեի, ձեզ անձնապես չէ։ Չէ, դե անձնապեսը կարևոր է, որովհետև եթե քաղաքական ինչ որ դու բան մեջ ես լինում, խմբի մեջ ես լինում, համակիրների, աջակիցների, ենթադրենք գաղափարական ընկերների համույթ ես ձևավորում, չէ՞, անձնական ենթադրենք դաշտից են այս մարդիկ գալիս բոլորը։ Կոնկրետ իմ անձնականի հետ կապված ես երբեք, երբեք հույսս չեմ դնում ինչ որ մեկի առաջարկների վրա, մեկի ենթադրենք, ես իմ ամբողջ կյանքի պատմությունը, իմ ամբողջ կյանքի պատմությունը պայքարի պատմություն է, հաջողության պատմություն է, մաքառման պատմություն է։ Այդ առաջարկները մեկի ուժից օգտվել, մյուսի հնարավորությունից օգտվել, բան ինձ երբեք չի հետաքրքրել։ Մարդ, գիտակից մարդը իր ճանապարհը ինքն է հարթում։ Այդ առաջարկներ, հանդիպենք, խոսանք, էս անենք, էն անենք, դրանք այլ դաշտ է։ Ես կոնկրետ դրա հետ կապված բաներ չունեմ։ Մտքեր էլ չունեմ դրա մասին։ Շատ լավ։ Խոսենք, պարոն Կամենդատյան, այս վերջին օրերի բավականին աղմուկ բարձրացրած միջադեպի մասին եկեղեցում։ Այ ըստ ձեզ այս միջադեպը, դպրոցահասակների ձերբակալությունը, այ ընդամենը րոպեներ առաջ պարզ դարձավ, որ դպրոցահասակ եղբայրներից մեկին երկամսյա կալանք այնուամենայնիվ տվեցին։ Սա ինչ էր, իշխանությունների ռեյտինգի նվազման հետևանք էր, թե այս ռեպրեսիվ ապարատի գործարկման ավելի ինչ որ այլ փուլեր, չէ՞ որ այլ ավելի ժողովրդավար երկրներում օրինակներ ունենք, որ պաշտոնյաների վրա ձու են, էլ ձու են նետում, էլ ջուր են ցողում, էլ չգիտեմ ինչ, հիմա այս կալանքներով փորձում են ինչ անել։ Այդ ջուր ցողելը լավ օրինակ բերեցիք։ Միգուցե հասարակածային Աֆրիկայում բավականին նորմալ բան լինի։ Ամեն ղեկավարը կարող են ջուր ցողեն, հա, թող ջուր ցողեն։ Խնդիրը այլ տեղ է։ Խնդիրը ներկա այս ինքնիրավ անձնապաշտական այս մոդելի մեջ մի հոգի որ հայտնվել է, ու իրան պատկերացնում է, որ ինքը, ենթադրենք, Մուսոլինիի ռեինկարնացիան է, հավանաբար, այս մեր փոքր դժբախտ երկրում իսկականից, որովհետև անընդհատ մի փորձությունից գնում եք մյուս փորձությունը, մյուս։ Հիմա պատկերացրեք նման մի բան։ Ուժեղ մարդը, ուժեղ մարդը երբեք ցանկություն կունենա մի 100 հոգու հետ, ենթադրենք, արդեն ձգվող սկսված պատարագի ժամանակ դռնից մտնի ու ենթադրենք մինչև վերջ գնա, մինչև խորանը, խորանի մոտ ինչ էր կորցրել։ Չէ, ինչ էր կորցրել, այդ 50-100 հոգու հետ, այդ 50-100 հոգու հետ ուր էր մտնում այդտեղ։ Ինչ էր մտնում։ Ջերմեռանդ հոգևորականներին էր ուզում տեսներ, ուզում էր աղոթքներ, ենթադրենք, ասեր, ուզում էր ինչ-որ բան բարձրացներ, օդ, ենթադրենք, աղոթք, աղաղակ, ենթադրենք, բարձրացներ, է մենք ոնց հասկացանք, ընդամենը մտավ այս մարդը, մտավ, տեսավ ինչ է կատարվում, ու դուրս եկավ։ Հիմա ես ձեզ հարց եմ տալիս։ Դրա կիրառական հետևանքը ո՞րն էր։ Դրա կիրառական հետևանքը ո՞րն էր։ Մանավանդ, մանավանդ, որ ինքը ջերմեռանդ ինչ որ հոգևորական էլ չի։ Այս Սուրբ Աննա եկեղեցին երևի վերջի տարիների ընթացքում իրեն առաջին անգամ տեսավ եկեղեցին կամ եկեղեցու մեջ հավաքված հավատավոր մեր ժողովուրդը։ Կարծում եմ, այդ իշխանություն բանացնելու, ուժ ցուցադրելու, ընդ որում այդ զգալի մասը ինչ որ գովազդային նկրտումներով, էլի, գովազդային, մի հատ էստեղ էլ մտնեմ, մի հատ այնտեղ էլ մտնեմ, մի հատ այնտեղ մտնեմ, այսի բուտաֆորիկ, գրոտեսկային ներկայացում էր արդեն դառնում։ Հիմա նախընտրական, այսինքն քարոզարշավի այս շոուի շրջանակ։ Հիմա մի բան ասեմ։ Այն օրը մի կին ա իրան մոտենում, Ասում է ես բանն եմ։ Ձեզ շատ եմ սիրում, հա, հա սիրեցինք։ Էս էլ դե բնականաբար քաղաքական կամ իմացաբանական ոչինչ չի ասում։ Ում տենում ասում է եղբայր, մի հատ սրանից կպցնեմ քեզ։ Եղբայր, մի հատ սրանից կպցնեմ, ոնց որ կանաց էլ է եղբայր ասում։ Եղբայր, մի հատ սրանից կպցնեմ ձեր հագուստը, եղբայր, կպցնեմ, կպցնեմ, հիմա հասկացանք այդ կպցրեցիք, հա, հասկացանք, կպցրեցիք։ Մարդիկ մոտենում են, այն կարգի ստեր են խոսում, մեկը մոտիկացա, ասում է 1 800 000 դրամի լեղապարկի օպերացիա եմ արել։ Օպերացիայի գինը լեղապարկի մոտապես 250-ից 350 400 հազարի կարգի է տատամ։ Մենք կարող ենք ենթադրել, որ կինը 7-8 հատ լեղապարկ ունի։ Այն օրը մեկը մոտեցել էր, ասում է, աղջիկս մայրանալու պրոբլեմ ունի։ Կարող եք օգնել, նա ասում է, բարեգործությունը արգելված է։ Նախընտրական շրջանում արգելված է։ Հիմա այս ամբողջը, գիտեք, ես որ սա ասում եմ, սա մի հումորի, գրոտեսկի, սատիրայի ժանր է դառնում, բայց եկեղեցի, այսպես ասած, ոնց ասեմ, սողանց ստեղծելը հենց այդ մեջտեղով մտնել, դուրս գալ ընդհանրեն, ինքը արդեն ենթադրում է, որ կատարում է բան, որը որ ոչ մեկին հետաքրքիր չի։ Իսկ երեխաների հետ կապված էլ, այդ երկու եղբայրների հետ կապված, պիտի մենք հասկանանք, որ այդ տարիքում երիտասարդները դյուրագրգիռ են։ Սեփական ենթադրենք դաշտի պահպանությունը նրանց մոտ նույնիսկ կարելի ասել որոշակի չափ անցած վիճակներ ա լինում։ Այն էլ այդ հրմշտոցի պայմաններում։ Հրմշտոցի պայմաններում, բազմաթիվ կանանց, երիտասարդ հավանաբար աղջիկների ենթադրենք ներկայության պայմաններում, ենթադրենք այդ կահ կարասին, այդ արծաթեղենը ենթադրենք եկեղեցու վարագույրները, այդ փառահեղ կարված բան, դրա մարդու վրա թողում է շատ լուրջ ազդեցություն։ Եթե դրան է գումարենք ներսում կատարվող այդ պատարագի խորհուրդը եւ նրա մարդու վրա ներգործելու այդ աստվածային որոշակի երևույթների ներհաղորդակցվելու այս ամբողջ պրոցեսը, իհարկե, երեխան դեռահասը պատրաստ չի նման բանի։ Եվ եթե դեռահասն էլ գալիս են, այսպես ասած, այդ բաներով, ղզլբաշ ասեմ, ես ինչ ասեմ, չեմ էլ իմանում, էլ այդ զինվորական, այդ քարացած դեմքերով, հրելով գալիս են, պիտի անցնենք, անցնենք, հա, ուր անցեք, ինչ է, ջրամբար էիք բացում այդտեղ, երկաթուղի էիք բացում, թունել էիք բացում, ուր էիք շտապում։ Ընդհանրապես եկեղեցու մեջ գիտեք ինչպես է, ով ուշանում է, չէ, պատարագից, գալիս է, կողքը միտեղ կանգնում է, տեղ կազատվի, ենթադրենք կգնա կմոտենա։ Ուզում էիր ենթադրենք հոգևորականներին առերես ինչ որ բաներ աչքերով փոխանցել։ Է կգայր 2 ժամ հետո այդ հոգևորական առավոտից երկու տեղ է, կհանդիպեր։ Այս երեխեքի հետ կապված պետք չէ էլի այդ ձևի ինչ որ լրջություն, քննչական կոմիտե, քննիչը որոշեց, խուզարկություն։ Այդ երեխեքի լեգոներն էին գնալու, խուզարկություններ։ Հա, գնալու են տուն, ինչ գտնեն, հատակագիծ գտնեն, սխեմաներ գտնեն, եսի ինչեր գտնեն։ Խնդիրը գիտեք որն է, երկրի ղեկավարը պետք է նման մանր-մունր բաներով չհրապուրվի։ Ընդ որում հետաքրքիր գիտեք որն է, որ ասես թողեք մնա ձեռ չտաք, չէ՞։ Բայց հեռանալուց րոպեներ անց այս երեխեքի հետ կապված այդ հրմշտոցը, քաշքշոցը, ես մի բանի վրա եմ ուշադրություն դարձրել։ Այդ քաշքշոցի ժամանակ եկեղեցու բակում մեր հոգևոր հայրերից մեկի տապանաքարն է դա։ Այս տապանաքարի վրա ոտոման էին գալի։ Այս է, եթե դուք հոգևորի հետևից եք գնում, հոգևորի որ մտնում ես այս տաճարը, բա այդ նույն քո մարդկանց չես ասում, որ այդտեղ տապանաքար կա, որը որ եկեղեցու երախտավորներից մեկն է այդտեղ ամփոփված։ Ընդ որում, եթե չեմ սխալվում, Սիմեոն Զաքարեցի, եթե չեմ սխալվում, Երևանի հոգևորականներից մեկն է եղել, բավականին ճանաչված։ Այս խնդիրն է։ Մարդիկ պիտի ամաչեն։ Եկեղեցի կամ մտնելուց ինչ է նշանակում այդ մարդկանց ուր ես հավաքում տանում, այդ պետական ռեսուրսը, այդ ժողովուրդը, այդ 50-60 հոգին ինչ գործ ունեն այդտեղ։ Քեզ ով էր վնաս տալու։ Քեզ ով էր վնաս տալու։ Այդ բանը որ ստեղծում եք, այդ այս Գյադեկեսյան, Գյադեկենյան, այդպես չի կարելի։ Բան էլի, անլուրջ է դա։ Երեխեքին էլ բանը, մի այդ ում որ բան են արել, կալանք են տարել, 2 ամիս հետո կարձակեն, բնականաբար, որտեղ նա հանրային վտանգավորություն չունի։ Պարզապես չունի։ Շատ լավ։ Պարոն Կամենդատյան, կուզեի մեր զրույցը ամփոփենք, մի հարցի շուրջ խոսենք։ Այո։ Օրեր առաջ դուք մի հրապարակում էիք արել, որտեղ բավականին Դուք փաստորեն ուշադիր հետևում եք մեր հրապարակումներին։ Մանրամասն։ Գործի բնույթն է։ Այո։ Դուք բավականին մանրամասն նկարագրել էիք նպաստառուների հետ կապված, կարծես նոր չափորոշիչներ են լինելու, հա, ըստ որի մի ահագին զանգված զրկվելու է նպաստ ստանալու հնարավորությունից։ Միանշանակ։ Հիմա կուզենայի, ճիշտն ասած, պարոն Կամենդատյան, համառոտ, ամփոփ ու հեռուստադիտողին ավելի հասկանալի լեզվով մի հատ բացատրեիք, թե ինչ են որոշել փոխել, ինչի հիման վրա են զրկվելու շատերը նպաստից։ Հայաստանի Հանրապետությունում մոտավորապես 166 հազար նպաստառու կա։ Նպաստների մեջ մտնում են հիմնականում, այս մեր ասած, իմացած Փարոս համակարգի ժողովուրդը, այդտեղ մտնում են զանազան նպաստներ, զինվորական ծառայության հետ կապված, կերակրողին օգնող թեմաների հետ կապված, ենթադրենք մայրերի հետ կապված, երեխաների պահելու հետ կապված, զանազան հիվանդություններ ունեցող մարդկանց նպաստների համակարգ է գործում։ Այս նպաստների համակարգը ճիշտ է, կարելի է ասել, որ այնտեղ պրոբլեմներ կան, որովհետև առանձին մարդիկ փորձում են այդ Փարոսի մեջ տեղավորվելու համար ինչ-որ խարդախություններ, մանր մունր անեն, դե այդ միշտ կա ու լինելու է։ Դա եթե երկիրը վերանա, տիեզերքում ինչ-որ միտեղ գնանք, սկսենք ամեն ինչ զրոյից, այդ լինելու է։ Մարդը քանի կա, այդ խարդախությունները, զանազան, ենթադրենք, այս բաներ փոխկապցնելու, բան անելու, այս թեմաները միշտ կան։ Հիմա նայեք, այս Փարոսի համակարգում առանց այդ էլ այդ փողերը մեծ փողեր չեն։ Բայց կառավարությունը որոշել էր նոր համակարգ, նոր չափորոշիչներ, եւ դա պետք է պատրաստել, դա պետք է հունվարի 1-ից ներդնեին։ Բնականաբար այս խորամանկները, չէ, բերում են հակաժողովրդական քաղաքականության բաղադրիչներ են բերում, չէ, հասկացան, դե բնականաբար, նրանք էլ են խելացի։ Այդ խորամանկությունը հետո վարակիչ է։ Մի խորամանկ արդեն կողքը ձևավորում են, այն ամբողջ իր ժողովրդական ձևով ասած դաստան։ Հիմա հունվարի 1-ից պիտի ներդնեին, չներդրեցին, բա տեղափոխում ենք հուլիսի 1։ Հիմա այդ մեր նպաստառու եղբայրներին, քույրերին մենք պիտի տեղեկացնենք, որ եթե իրենք ունեն, օրինակ մարզերում է շատ տարածված, եթե ունեն հողահանդակ, չօգտագործող, որովհետև ժամանակին, որ հողերը բաժանում էին, այդ պրիվատիզացիա ասած հիմարության ժամանակ, չէ, բոլորը ստացան ինչ-որ հողակտորներ։ Եթե հողակտոր ունի, ինքը ընդ որ չմշակվող, չմշակվող, ինքը Փարոսի այդ ամբողջ ծրագրից միանգամից դուրս է թռնում։ Այդ առաջին։ Երկրորդը, եթե ինքը ունի ավտոմեքենա, որի տարեկան եկամտահարկը 4000 դրամի կարգի է նույնիսկ, 4200 դրամի, ինքը նորից այդ համակարգից հեռացվելու է։ Կան էլի մի 3-4 հատ թակարդներ, 3-4 հատ թակարդներ, այս իմաստը գիտեք որն է, իմաստը նա է, որ այս մարդկանց պարզապես փող չտան։ Ինչի փող չտան, գիտեք, որ թոշակառուները թոշակը 10000 դրամով բարձրացնեն։ Մի խոցելի կարիքավոր խավին, որ փող էր գնում, սենց կոպեկներ, հիմա դա խլելու են ձեռներից եւ տալու են այն մյուս խոցելի խավին։ Բայց իրենք ինչ են անում։ Բայց կարելի ասել, պարոն Կամենդատյան, հերթական պառակտման արար է, հա, ոնց որ նպաստառուներին տրամադրելու են թոշակառուների դեմ ինչ որ Խնդիրը գիտեք որն է, որ առանձին դեպքերում դա սոցիալական պայթյուն չի բերելու։ Որովհետև, գիտեք, ամեն մարդ փորձելու է գնա իբր թե ինքը իր հարցերը լուծի, ես մի չանի, հետո սկսելու են ընդդիմադիր դաշտի կուսակցություններին, չէ, խնդրել, աղաչել, ենթադրենք, լայք դնել, եսի մի չանել, բայց հենց փողի հարցը լուծվեց, իրանք եւ ընդդիմադիրին են մոռանալու, եւ դիմադիրին են մոռանալու, այդ բանն է, նորմալ։ Երեկ օրինակ Արմավիր քաղաքում եղել ենք բանի, հանդիպման բնակչության հետ։ Մոտավորապես մի 2 ժամի չափ։ 2 ժամի չափ ինձ մենակ, այսպես ասած, բան են արել, զբաղեցրել են այդ իրենց սոցիալական հարցերով։ Մարդիկ սոցիալական հարցերը այն կարգի այս երկրում ահագնացած 2 ժամ շարունակ Էլ բանկերից, էլ թոշակից, էլ թոշակի տարիքից, էլ ենթադրենք վարկային պայմանագրերից, էլ ենթադրենք ԴՀԿ-ից, էս, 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 էս։ Ճիշտ է, մարդկանց օգնում ենք, բայց մարդիկ պիտի իմանան, որ իրենց հակաժողովրդական քաղաքականության պատասխանատուները ովքեր են, եւ հունիսի 8-ին կատարեն իրենց համապատասխան քաղաքացիական քայլը։ Հստակ տեղորոշված է, ով էր ենթադրենք 8 տարի ասում, որ թոշակները նորմալ է, 10,000 դրամ տամ, ինչ եք անելու, աղքատությունը ձեր գլխի մեջ է, մեջքի մեջ է, թևի մեջ է, կրունկի մեջ է, այս կարգի դատողություններով, բայց հասկացան, որ այս 500,000 քաղաքացուն ոչ թե նրանց նեղացնում են, նրանց սարքում են կոնկրետ իրենց, այսպես ասած, թշնամի, գործնական թշնամի են սարքում, դա համար որոշեն այս 10,000-ը տան, բայց հիմա եկեք սենց հարցը մոտենանք։ Այս 10,000-ն էլ բավարար չի։ Երեք կոմպոնենտ թոշակառուներ հետ կապված։ Ջեռուցման վարձ։ Ջեռուցման վարձը մոտավորապես 25,000 դրամ է մեկ մարդու հաշվարկով։ Լինի դա փայտ, լինի գազ, ենթադրենք, չէ՞։ Մոտավորապես 25,000 է։ Հաջորդը կերակուր, կերակուր ուտելիք։ Առնվազն օրեկան 1500 դրամ է կարգի հաշվենք, 45,000 արդեն գերազանցեց թոշակը։ Չեմ խոսում դեղերի մասին։ Դեղերը ամեն թոշակառու 25-ից 30 հազարի դեղ է օգտագործում։ Այս 90-100 հազարը արդեն անցավ։ Հիմա մի կարևոր խնդիր էլ կա։ Մենք հայաքվեն, որ բարձրացնում ես անձամբ ընդ որում, այդ թեմայով շատ եմ աշխատում, շատ։ Դեղերի գների թեման է։ Հայաստանում իրականացվում է մեր աչքի առաջ դեղերի մաֆիա։ Վրաստանում նույն դեղը արժի 3 անգամ էժան Հայաստանից։ Զավեշտը հասել է այնտեղ, որ այն հեռավոր գյուղում, Ալավերդու հեռավոր գյուղերում մարդիկ ոտով անցնում են սահմանը, գնում են Վրաստանից, 3 անգամ էժան է դեղը առնում բերում են, մի որոշ ճարպիկներ էլ արդեն դառել են մաքսանենգներ։ Գնում են դեղ առնում են, բերում են, ստեղ հանձնում են։ Գնում են դեղ առնում են, բերում են։ 3 անգամ տարբերություն։ Այդ տարբերության մասին ոչ ոք չի խոսում։ Ասում է, հա դեղ է, հա ենթադրենք էսա էնա, բայց էս մաֆիա է։ Էս մաֆիայի պոչը հարկավոր է կտրել։ Ոնց պիտի կտրվի։ Շատ պարզ։ Գները պիտի իջեցվի առաջին հերթին, ՆԴՍ, ավելացած արժեքի հարկ, այս թեմը չպիտի օգտագործվի։ Եվ ամենակարևորը, դեղերի բարձր մակարդակի սահմանը պետականորեն, ինչի չեն անում։ Կարող ասել, ինչ չեն անում, կարող ասել, այդ դեղագործական մաֆիայի մեջ միլիարդներ է պտտվում։ Այն մարդը, որ այս ամենը պիտի սահմաներ, այդ դեղագործական մաֆիայի ընդհանրապես հավանաբար ընկերներից է։ Շնորհակալություն զրույցի համար, պարոն Կամենդատյան։ Համեցեք։ Հիշեցնեմ, մեր զրուցակիցն էր Հայաքվե վարչության անդամ Հրայր Կամենդատյանը։